Наша задача, завершение, так сказать, нашей программы, чтобы мы подытожили наш день, нам нужно окунуться, верно, ребят? Да. Надо покупаться. И здесь мы с вами будем купаться, отдыхать. Здесь есть тенечек. Вот, ребят, каузарин, хвойные растения, культуры. Под ними тенечек. Там в аренду сдают лежачки по 50 бат. Можете подойти, посмотреть. Бар работает. Устал вам отвечать на этот вопрос. Сегодня в конце будет, да. Бар, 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 будет бар, музыка есть. Пожалуйста, все. Купание. А сколько мы по времени здесь? По времени мы почти 2 часа будем. Отсюда мы с вами уйдем. Да, в 4 часа отсюда ровно мы с вами уплываем, но сейчас я скажу, где мы встречаемся в 15:20. У нас же еще пикничок будет. Да, у нас еще пикничок. Ժողովուրդ ջան, դրախտ, ոնց որ դրախտ եղնի։ Ունենք նրանք որտե остановка արին։ Have you seen those things up where if you go like that, it makes a good photo? Հիասքանչ ջուրա, հիասքանչ։ Ժողովուրդ, պարզ, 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 տաք։ Շատ տաք։ Ես հեսա մտնեմ լողանամ։ Նրանք լողանում են, ես էլ եմ մտնում։ Ջան, այս սենց բառ ա փոքր։ Ուրեմն տեսանք դուրյանով մառոժնի։ Դուրյանը մենք ժողովրդին պատմել ենք դուրյանն ինչ ա։ Ասի Ամենագեշ հոտով միրգը ու Աշխարհի ամենաթանկ ու ամենաօգտակար։ Ամենաթանկ ու օգտակար մրգերից մեկը, Շատ օգտակար է, որը բայց որ ինքը աճում է Ազիայում, անհաջող հոտ ունի շատ։ Շատ գեշ հոտ ունի, շատ, даже շատ տեղեր արգելված է իրան ուտելը, տանելը, սամոլյոտներում արգելված է, հյուրանոցներում արգելված է այդ միրգը։ Մենք եւի կառնենք այս երկու օրը, ժողովրդին կնկարենք, ցույց Ես կտանք։ ուզում եմ առնեմ այնտեղից, Ըմբեր մի հատ կծեմ։ որտեղ որ մենակ դուրյան են ծախում, ոչ թե որ մրգեր են օքշի ծախում։ Համը բայց կա։ Հա, ես սիրում եմ դուրյանը, հավանում եմ, թեպետ դուք ասում եք, որ հոտ ա գալի, ես այդ հոտն էլ առանձնապես չեմ առնում։ Ես դրանից ավելի շատ սխտորի հոտ եմ առնում։ Ես չեմ ուզեմ ժողովրդին նկարագրեմ ինչի հոտ ա գալի, բայց շատ գեշ հոտ ա գալի, вообще դուրյանից։ Ժողովուրդ ջան, խմիչքները նայեք, այս 250-անոցի կատեգորիան ա, Նառա։ Հա։ 150-անոցի կատեգորիան ա։ Էսի 100-անոց։ Էսի սմուզիներ են։ Нет, Фреш. вот это Нет? с молоком. А, Это просто. Հա։ Աղացածներն են։ Անանասի սոկը, կոկոսի սոկը, ձմերուկը։ Это смузи. Это Это в чём? просто соки, это тоже смузи. Էս էլ ա սմուզի, էլի Միլեն ջան։ Да. Կարող ա А это ձմերուկը։ газировки. Ես չեմ ուզում։ Ես կոֆե եմ ուզում։ Հեսա, հեսա այս բլեք։ А вот кофе. Էս ինչ կոֆե ա, որ սենց։ Это чай, а кофе չէ։ Հա, չայ ա։ Я буду латте. Холодные. Латте? Да. Хорошо. Լատե ուզեմ։ Հա։ Լատե, այս։ Холодная, да. Ես Դու? է ice latte холодный։ Կամ ամերիկանո холодный, կամ ice latte холодный։ Ծառը։ Սա որ ամերիկանո ես խմում, լատե խմել։ Նա, ուրեմն լատե։ Ես ամերիկանո կուզեմ։ Սաբրինան ինչ կուզի։ Դա ինքն իրան։ Ժողովուրդ ջան։ Մի քիչ քայլենք ես պլյաժով։ Պլյաժի անունը Պանյա Beach։ Իրոք շատ գեղեցիկ է, շատ։ Մալադեց Թայլանդ, չէր պատկերացնում, որ սենց գեղեցիկ տեղեր կունենա։ Պատկերացնում եք, մարդիկ Եվրոպայից քանի ժամ են թռնում, 10 քանի ժամ թռնում են, որ գան հասնեն Թայլանդ։ Այն որ ռուսերեն ասած, оно того стоит։ Հավես քամի ա տաք։ Это же видео. А больше ничего. Նկարի սա։ Сфоткала мне, окей, видео снимаю. А что снимать-то? Ну, Сабрина. Папа, есть такой прикол в ТикТоке. Там же женщина говорит, сфоткала, а другая говорит, нет, я видео снимаю. Это точно. Полчаса стоит. Это про нас как раз. Ժողովուրդ ջան, լողանալը պրծանք։ Մի գնում ենք պիկնիկի։ Հյուրասիրելու են տեղական ռոմ։ Երեկ էլ ենք խմել շատ, շատ приятный, շատ համով։ Մեկ է միրգ։ Նարա ժողովրդին ասում եմ, որ գնում ենք պիկնիկի, երեկ էլ ենք գնացել։ Հա, դե իրանց մոտ ինչ-որ տրադիցիա կա։ Ամեն տուրից հետո վերջում հյուրասիրություն են անում։ Ռոմ են հյուրասիրում, մրգեր, հյութեր ու ինչ-որ քաղցրավենիքն են նվիրում, ձեռքի աշխատանք սարքած։ Թեպետ այդ սարքում ա Կոստյայի կինը, ինքը տայկա է, այդ упаковки որ սարքում ա, ձեռքի աշխատանք, այդ պեչենիները, այդ բանը, սա իրան կինն ա սա, Կոստյայի։ Смело тай, ребят, смело тай. Спасибо. Увидимся. Вам. Обязательно. Давайте. Առավոտ շուտ ա էլի։ Իջնում ենք առավոտյան նախաճաշի։ Good morning. Գնանք տեսնենք այսօր ինչ են համով տալի մեզ կերակրեն։ Չէ՞, Նաիրա ջան։ Տենա։ Քիթդ ոնց ա կարմրել։ Ուտելիքները շատ համով է, շատ։ Երեխեք արդեն երևի ընդեղ են, հա։ Հա։ Շատ համով են կերակրեմ։ Այ, տեսնենք ինչ են տալիս։ Երեկ ծովը շատ ալիքոտ է։ Շատ շատ ալիքոտ է։ Հա, այսօր Արդեն այս 10 օրվա մեջ առաջին անգամ ծովը այդքան ալիքոտ էր։ Ոչ մի անգամ ալիքներ չէր եղել։ Մենք կարոտել ենք անգամ այդ ալիքներին, ուզում ենք որ մի քիչ ալիքներ ելնեն, սենց դրայվով լողանայինք, բայց իրոք շատ հոգնեցինք այդ ալիքներից։ Բայց հավեսել շատ։ Այսօր չենք ուզում այդ նույն ալիքները, այսօր ուզում ենք մի քիչ հանգիստ Գնանք տեսնենք։ Հասանք ուտելու տեղը, ճաշարանը։ Ուրեմն, ժողովուրդ ջան, բարի լույս։ Միլեն, մի անգամ ինձ երկու հատ վերցրա դրանց։ Какой еще? Հա? Какой? Մի հատ էլ ինձ ուզի, ասա։ А? Ասա մի հատ էլ սարքի։ Да с чем? Она очередь же это. Какой? Բան, ветчина, cheese։ Մեկ էլ սոխ։ Bacon. And one. Ո՞րն ա համով։ Հայ, բան, Я беру себе. Ժողովուրդ ջան, էսա սարքի, ուրեմն պանիրով, պանիր եմ ասել, լցնի, սոխ, մեկ է մի քիչ ветчина։ Շատ հետաքրքիր ձևով ա սարքը։ Այս է մեր բանջարեղենի բաժինն ա։ Նարայի ամենասիրած բաժիններից մեկն ա։ Նարա, ի՞նչ սոուսներ են։ Սալատների սոուսներ են։ Սալատների համար նախատեսված։ Երեք տեսական են։ Մրգերը տարան։ Ես սոուսներ ոչ չեմ սիրում։ Չեմ վերցնում սոուսներ։ Ինձ մի երկու կտոր սոխ եկան։ Ես սոխ շատ եմ սիրում։ Ահա։ Ահա։ Մրգեր վերցրել եմ։ Ժողովուրդ, ստե արդեն խլոպյաներն ա, կարագ, ստե քաղցրավենիքները։ Ի դեպ, ինչ վերջանում ա, նույն րոպեին տերում ավելացնում են։ Հա։ Ժողովուրդ ջան, կերանք, շատ համով էր, վсё, վերջացրինք, գնանք արդեն սրբիչները վերցնելու, ու դե բացով սա գնալուց կնկարեմ։ Այն ամենավերջ ծառն է, որ երևում է, ծառների դեմը ծովն է։ Մեր պլյաժը կոչվում է Կարոն։ When does this happen in the movie? Now. Բարի երեկո, հարգելիներս։ Էլի երեկո, էլի գնում ենք երեկոյան ընթրիքի։ Надо прям топить. Իմ գեղեցիկ չքնաղ ընտանիքիս հետ։ Նար, ուր ենք գնում։ Երեկ որ գնացել էինք այդ ночной ռինոկը պրոդուկտովի մանեկան ճանապարհին հետ վերադառնալուց Մի րոպե։ միտեղ տեսա, բայց երեկ շատ-շատ մարդ կար, համ էլ սոված չէինք, քանի որ ընտե մենք մի քանի բան կերանք թեթև։ Որոշեցինք այսօրվա թողանք։ Տեսնենք, եթե նորմալ լինի, ատմոսֆերնի, ուրեմն ընտե կնստենք։ Ասեմ, որ երեկվա մեր գնացած բազարը շատ հավանեցինք նրանով, որ ինքը շատ ատմոսֆերնի էր։ Ամեն ինչ կար մեջը, ինչ մտքովդ անցներ։ Ճիշտ է, մենք այն վախենալու բաներից ոչ մի բան չփորձեցինք։ Ճիճու, տարական, չգիտեմ էլ ինչ կար, սկարպիոն։ Ժողովուրդ ջան, Պատրաստ չենք դեռ։ Սաղ նկարել ենք, ցույց կտանք ոնց են իրանք, ինչ ձև են պատրաստում, ինչ ձև են ծախում։ Կա սաղ նկարել ենք, կտեղադրենք տեսանյութերը, կտեսնեք։ Մի քանի բան կերանք, բայց թեթև են, փորձելու մեր ծանոթ ուտելիքների։ Ուրիշ չտենք, վախենալու բաներ չփորձեցինք, բայց Ուրեմն, նկարեցինք։ Ես Ժողովուրդը շատ-շատ էր, ի դեպ, դաժե հնարավորություն չկար ամենտեղ մոտենայինք, տեսնեինք ինչ կար։ Շատ-շատ էին, ահա որ չափից շատ, ես չէի պատկերացնում։ Հա, ես գիտեմ, որ այդ ռինոկը շատ ճանաչված է, ինքը աշխատում է շաբաթը 2 օր։ Երեքշաբթի, երեքշաբթի ուրբաթ օրերն է աշխատում։ Ժամը 6-ից մինչև 11-ը։ Ու մինչև վերջի պահը լիքն է ժողովուրդը։ Այնքան աղմկոտ է այս փողոցը միշտ։ Կարելի չգիտեմ լսվում է ձայնը, թե չէ։ Այսօր մասաժի գնանք։ Կարելի։ Երեկ համ գնացինք, շատ հոգնած էինք, այդքան ման գալուց հետո, գիշերը գնացինք։ Այսօր Արմանը ծովի ափին գնաց։ Թաքուն թռա գնացի։ Մենք մինչև ծովը լողանում էինք։ Hello. Այսօրվա ծովը շատ լավն էր, ճիշտ է, ալիքներ կար։ Hello. Բայց Ճիշտ է, այսօր ալիքներ կար, բայց հանգիստ էր սենց։ Հասանք ձկների ռեստորանի, ժողովուրդ ջան։ Բայց մեր ուզածը չէ։ Չէ, էս Մեր չէր։ ուզած տեղը չէր, էս չէ։ Այն երկրորդն է մեր նայածը։ Այսօր քանի որ մենք գնացինք ծովը լողանալու, Արմանը գնաց մերսման, ծովի ափին, բացօթյա։ Գոհ էիր։ Շատ լավ արին, շատ հոյակապ։ Հա։ Ակուլա են ստացել։ Գետիկներով։ Բայց էս ակուլա է, հա։ Ոնց որ թե ակուլա են առա։ Հա, դե սորտ է երևի, էլի, հա։ Էսի հաստատ ինքն է այս կտրտածը։ Հա, էսի ակուլա Էսի է։ ինքն է հաստատ, հեսա էս էլ կիմանանք, էս էլ է երևի ինքը։ Էն էլ երկար ձուգը բանն է։ Ռիբը մեջ են ասում, թուրը էլի։ Թուրը, հա։ Ես այսօր ուզում եմ lobster ուտեմ, հաստատ։ Ձուգ, կալմար երևի։ Ու տեսնենք, էլի։ Ակուլան արդեն փորձել եմ, շատ եմ ի դեպ հավանել։ Շատ շատ։ Ժողովուրդ ջան, մի վախեցեք, փորձելուց, ամեն բան փորձեք, որպեսզի կարծիք կազմեք։ Здравствуйте. Ոչ մի վտանգավոր բան չկա։ Լանգուս, լանգուս. Ага, окей. Живой, живой. Живой, да? Да, все живое у вас, все свежее. That's not lobster. Сейчас попробуем лобстер. Մի հատ նայենք, էս էր մեր ռեստորան, թե էն էր։ Արի մի հատ նայենք։ Հեսա մի րոպե։ Մենք ո՞րն էինք ուզել։ Հեսա տես միքսը։ Հեսա սեթերն ա իրանց։ Պլյուս մինուս նույն բաներն ա ամեն տեղ էլ։ Հա։ Բայց ոնց որ թե էս չէր, էն էր։ Շատ համով էր էս կարմիր ձուկը, փորձել ենք։ Էս մյուսը սպիտակը էլի շատ-շատ համով էր, շատ։ Լավ, տեսնենք հիմա ընտրենք, տենանք որտեղ ենք նստում։ Նա Արման։ Հա։ Հեսա նայենք ժողովուրդ ջան, նայենք տենանք որտեղ ենք նստելու։ Այ։ Արդեն սոված ենք։ Հետո ընթացքում կմիանանք։ Սպասեք կմիանանք։ Ժողովուրդ ջան, զակաս տվեցինք lobster։ Սեթ զակաս տվեցինք, Սեթ։ որի որ մեջ ամայր ամեն ինչ մտնում։ А это что? Вот это что? Ակուլա վերցրինք, Кусками, да? Ակուլա Она վերցրինք։ вкусная? Попробуй, не Ինչ вкусно, էր не платишь. այն բանը, անունը։ Ուստրիցա։ Հա, ուստրիցա։ Հայերեն չգիտեմ պրոստը։ Հայերեն Հա, չգիտեմ։ ուստրիցա վերցրինք, ձուկ վերցրինք, Միդիաներ, միդիաներ, կրիվետկեք, լոբստեր, կրիվետկեք, կալմար։ լոբստեր, կալմար ու գնանք Вкусно, не маленький. այս գեղեցիկ ռեստորանը, նստենք, վայելենք։ ուրեմն մեր տուրագետը։ Հա, ուրեմն հյուրանոցից էինք խոսում, Արմանն ասեց ի սկզբանե, ճիշտն ասած, մենք առաջի անգամ ա, որ ընտրել ենք այս կատեգորիայի հյուրանոց, հոթել, որովհետև մեր գնացած հոթելները միշտ եղել են ոչ 5 աստղից պակաս։ Մենք նախընտրեցինք, որ ծովը լավ լիներ, հա, լոկացիան լավը լիներ, ու իրոք մենք շատ ենք հավանել այն ինչ որ մեզ մեր տուրագենտը առաջարկեց, որովհետև մենք ուր գնում ենք, իրա օգնությամբ ենք գնում։ Հա, ինքը գիտի մենք ինչ նախընտրություններ ունենք։ Մեզ առաջարկեց այս վարիանտը, մենք համաձայնվեցինք, որի համար չենք փոշմանի։ Իսկապես ամեն ինչը սրտներովս է, համ ինքը ծովին շատ մոտ, առաջին գիծ է համարվում, որովհետև այստեղ ծովի ափին շատ-շատ քիչ հյուրանոցներ կան, չկա որ ծովի ափին ու քաղաքի կենտրոնում լոկացիան շատ հարմար է ամեն ինչին։ Ու քանի որ մենք ունեինք առած շատ-շատ տուրեր, որպեսզի գնայինք տարբեր օստրովներ ման գալու, կղզիներ, մենք որոշեցինք այս հյուրանոցը մեզ հարմար է։ Մի քիչ ես մտավախություն ունեի, որ նախաճաշը, եթե 3-4 աստղանի հյուրանոցներ ա, ես միշտ մտավախություն եմ ունեցել, որ ուտելիքների պահով, որ կարա վատը լինի, բայց մենք գոհ ենք, մենք գոհ ենք։ Երեխեքը նորմալ սնվում են, մեզ ամեն ինչ դուր է գալիս, իսկապես ամեն բան նորմալ է։ Հա, չենք փոշմանել։ Մենք պրոստը շատ ենք քաղաք տուրերի գնել, դրա համար շատ-շատ ենք գնում կղզիներ։ Վաղն էլ ենք գնալու։ Լավն է, նորմալ, ամեն ինչը նորմալ է։ Կարևորը բալկոն ունենք։ Ես շատ-շատ եմ սիրում, որ բալկոն լինի։ Շատ։ Մահճակալները հարմարավետ, սենյակը փոքր չի, նորմալ է, երկու հատ սենյակ ենք վերցրել, երեխեքը առանձին են, մենք առանձին ենք։ Ամեն բան նորմալ է, ստանդարտ։ Ոչ մի եսիմ ինչեր չկա, վատն էլ չի։ Ուղղակի մենք որ առաջի անգամ էինք, սենց միշտ մտավախություն կար, կարող է չհավանենք ինչ-որ մի բան, բայց թե վատը չէր։ Մեր Տանյան մեզ չխաբեց։ Շնորհակալություն, Տատյանա։ Այո, Տատյանա մալադեց, ինքը պրոֆեսիոնալ է լրիվ։ Ինքը գիտի, որ մենք, ասենք, ինչ նախընտրություններ ունենք, ինչն ենք սիրում, ինչն ենք գնահատում։ Իմ համար շատ կարևոր է ծով մտնելը, իմենը։ Պետք է լինի շատ պլավնի մուտքը, քարեր, չգիտեմ, կառալներ, այտենց բաներ պետք է չլինի։ Ես սիրում եմ, որ ավազ լինի, հարթը, մուտքը շատ հանգիստ լավը լինի։ Ինքը շատ լավ, մաքուր, հավես, լոկացիան շատ-շատ լավն է, կողքերով ամեն ինչ, ռեստորաններ, ուտելու տեղեր, ծովը մոտ կպած։ Քաղաքի կենտրոնում, այո, ամեն բան մոտ է, ամեն բան։ Շատ հարմար, դուրս եկանք, ման Մենք մեր երեկոյի կենացը։ Այո։ Не пьёте с нами? Միլեն։ Միլենին բաժակ էսի երկար է։ Էս ինչ է։ Կվաստի։ Ժողովուրդ ջան, դաժե Դաժե Ռուսաստան կվաս չենք խմում, եկել ենք ստե կվաս է պատվիրել։ Տայսկի կվաս ուզում փորձեմ։ Այս լավն էր գինին։ Շատ լավն էր։ Ոնց որ Մանդորո, բայց։ Չէ՞, ինչքան նման էր Մանդորոյի։ Շատ-շատ նման էր։ Նախընտրեցինք սպիտակ գինի, որ ուտենք մեր ծովային մթերքները, բարիքները։ Բայց ինչքան մարդիկ կա, որ չեն սիրում։ Ծովը, ծովը, հա։ Չէ, ոչ թե ծովը, այլ մթերքները, ծովի բարիքները։ Այնքան մարդ գիտեմ, որ չեն ուտում։ Լավ է, մենք այդ դասին չենք պատկանում։ Այո։ Արման, բայց դու սկզբները, որ նոր էինք ամուսնացել, այդքան ձուկ չէիր սիրում։ Չէ։ Ես քեզ փոխեցի։ Բայց մի մնեն չի որ ես ինչ։ Դե դու միսը քո համար առաջնային է, պարզ է, բայց ձուկ այն ժամանակ տենց չէիր ուտում, բայց հիմա արդեն իմ նման սիրում ես։ Շատ ձուկ չեմ սիրում։ Ես ամեն տեսակի եմ սիրում։ Ինձ թվում է ձուկը ինչքան փշոտ, այնքան համով։ Ինձ տենց է թվում։ Ներվես գնում է ջանջալ փշմավրելը։ Քոնը պետք է լինի չալաղած միս։ Այո, էկցել եք կփորձեմ։ Ժողովուրդ, ի դեպ ասեմ, բայց հետո երևի կանդրադառնանք, եթե Արմանը ուզենա։ Արմանը ժամանակին մի 6 ամիս առաջ լավ չաղ էր։ Վիրահատվել է եւ համարյա 30, քանի։ 33։ 33 կիլոգրամ նիհարել է։ Որ ասեցի չալաղաճ մսեր ես սիրում, հիշեցի առաջվա Արմանին։ Հիմա ինքը այդ չափսերի այդ քանակը չի կարող ուտի, բայց էլի սիրում է всё-таки։ Հա։ Սիրում է, ուտելը շատ-շատ է սիրում, ուղղակի առաջվա նման չի կարող ուտի շատ։ Որի շնորհիվ նիհարել է 33 կիլոգրամ օգոստոս ամսից մինչև փետրվար ամիսը։ Բայց չեմ էլ պահում այդ դիետան։ Չէ, դիետա չես պահում, ուղղակի պորցիա փոքր պորցիա է ուտում, քանի որ ստամոքսի պարունակությունը փոքրացել է։ Փոքրացրել են։ Մի օր կանդրադառնանք այդ հարցին, հա, Արման։ Կնկարենք հատուկ բլոգ։ Մեր բժիշկին կասենք ով ա, որտեղ ա վիրահատվել, ոնց ա ամեն ինչ անցել։ Մենք շատ գոհ ենք, շատ փոփոխությունները շատ ա։ Դեպի լավը։ Դեպի լավը, այո, իհարկե։ Ավելորդ քաշ, համենայն դեպս էդի տանում ա հիվանդությունների։ Այո, մի շարք հիվանդություններ ա հետը բերում ավելորդ քաշը։ Ժողովուրդը լցվեցին, թույլ տես տամ։ Մի քանի երեք չառաջ օրն էինք ուզում նստենք, տեղ չկար, լիքն էին ժողովուրդը։ Ու ես որոշեցի, որ պետք է այսօր գամ։ Ժողովուրդ ջան, բերեցի մեր զակազների մեծ մասը, Մինենայի կարմարներն ա, մեր ձուկը, նոր սրով, կրիվետկետով, սպասում ենք ակուլին ու ինչ էր? Ակուլին ու Ուստրիցա։ Ուստրիցա։ Սաբրինայի ստեյկը։ Համով էր, Սաբրինա։ Ոնց էր։ Ինչ է։ Դու արդեն Ես ձուկն եմ փորձել, ձուկը լավն է։ Այս ձուկը առաջի անգամ չի, որ փորձում ենք։ Երկու օր առաջ էլ ենք կերել, քանի որ շատ-շատ էի հավանել։ Այս անգամ էլ նախընտրեցինք այս կարմիր ձուկը։ Ծովային բարիքներից ամենակիչը սիրում եմ միդիան։ Ամեն ինչն եմ սիրում, բայց ամենակիչը իմ համար միդիան է։ Բայց շատ համով էր, շատ լավն էր։ Մենք խմենք։ Հեր։ Չին-չին։ My friends, my friends. Ուրեմն մեր ստեյքի մեջ ձուկն է, կալմարը, խորած կրաբը, չէ, միդիաները, լոբստերը, կրիվետկեք, հա, ուստրիցաներն էլ կբերեն հեսա։ Սաբրինան իրան արդեն կերավ։ Միլեն, ինչ էր եսի։ Կալմար։ Հա, կալմարն էր, բայց Միլենան սանկ շատ ա հավանում։ Արման, էս էր իրա սոուսը։ Հա, բայց սա կծրա։ Իսկապես համով է։ Կամ համալով։ Համով է շատ։ Չի համար։ Չէ։ Արման, դնեմ փորձես։ Թեպետ էն օրն էլ ենք կերել, բայց տեսնենք այստեղ ոնց են արել։ Մենք ստեղ ուզեցինք ուղղակի գրիլի վրա, առանց ոչ մի բանի, մենք ուզեցանք իրա համը հենց իրանով, ոչ մի սոուսներ ասեցինք չխառնեք, ոչ մի համեմունքներ չանեք, ուղղակի գրիլ։ Լավն է, չէ՞։ Շատ համով է, ես էլ շատ հավանեցի։ Շատ համով է։ Արժեր այստեղ գալը։ Գողոր ջան, շատ համով է։ Ժողովուրդ ջան, շատ-շատ համով է։ Իրոք։ Ես կերել էի առաջ սոուսներով, բայց ինքը իրանով շատ համով է։ Այս սան ջարդելու բան չեն բերել։ Բերել են, հեսա։ Հա։ Լավ։ Դե մեզ բարի ախորժակ։ Նարայ ուստրիցաներն ա։ Արդեն վերջ։ Շատ համով էր, շատ։ Ես ասի պրծավ մեր զակազեն, оказывается, մի հատ քաղցր բերեցին։ Իրանց հանրային քաղցրավենիքը, որի համար ես խենթանում եմ, ես սրա համար Թայլանդ եմ գալու նորից ու նորից։ Հետալու եմ, ես երևի տունը պատրաստեմ, հա, լիցրեմ, որ իմանամ ոնց է կպատրաստեմ։ Ժողովուրդ ջան, կերանք, դուրս եկանք, շատ համով, շատ։ Ռեստորանը այս է, Չիսա, կոչվում, Չիքա, Չիս։ Գները, նու, մի քիչ բարձր է, բայց շատ համով է, ինքը оправдает։ Բոլորին խորհուրդ կտայի, իրոք շատ համով են պատրաստում։ Ամեն ինչը համով էր, ժող ջան։ Ոնց որ մարդու դեմք եղնի։ Ես էլ շան նման ասեցի։ Նար ջան, դե լա ժողովրդին պատմի։ Ոնց էր, ինչ էր, ասում եմ, որ շատ համով ռեստորան էր։ Հա, մենք շատ ամեն ինչը։ Ամեն ինչ շատ համով էր։ Շատ, շատ, շատ։ Քան Այս մասաժին չեմ կարում նայեմ, ինձ քաշում է մագնիսի պես։ Դաժե այն տեղը, որ մենք միշտ հաց էինք ուտում, էլ ավելի համով էր էս մեկը, Արման։ Ասա։ Այո։ Էսի ամենահամովն էր, ամեն ինչով։ Ես որ միդիաները այդքան շատ չեմ հավանում մնացած մթերքներից, մարսկոյ, ծովային։ Դաժե այստեղ միդիան էր անմահական։ Ամեն ինչ շատ համեղ էր, մենք բավականացված, գոհ, մաքուր օդը վայելելով գնում ենք նոմեր։ Հա, իրոք, իմիջիալապես, ստեյ օդը ջոգում ես մաքուր է։ Մենակ նեն բանը յախտ կլուբն էր մի քիչ սենց ծանր օդը, հետո այդքան մատոր էին աշխատը։ Ժողովուրդ, էս էլ բարերի փողոց է, սաղ սենց բարեր են։ Մեր հայերը։ Են Թաթա Սիմոնյանն էր։ Իմ տուն։ Ժողովուրդ ջան, տեսակ հայկական երաժշտություն։ Արմենիա մայա։ Այդ երգն էր, Թաթայի Արմենիա մայա։ Ա, մարդիկ վայելում են իրանց երեկոն։ Շակիրային վայելում։ Օ։ Շոգ ա, ժողովուրդ ջան, ահավոր շոգ ա։ Մենք Այսօր մազերս չեմ հավաքել ու շատ փոշմանել եմ, ահավոր եւ շոգն է։ Մենք գնում ենք հանգստանալու, որ առավոտ շուտ էքսկուրսիան։ Քանիսին ա նարա մեր էքսկուրսիան։ Առավոտյան 5:50։ Մեր հետևից գալու են։ Իսկ ստե ժողովուրդը պատրաստվում է արդեն, ամենքը մի տեղ են գնում։ You want to sing? It's a jump. Գիշերային կյանքն ա You want to sing, սկսում։ guys? Հենա արդեն ստե կենդանի երաժշտություն։ I'm gonna do a love song for once and guys. Thank you so much for your request. Մենք այստեղ հաճախ ենք նստում, արդեն մի երկու անգամ հաստատ նստել ենք։ Առանց երեխեքի։ Եթե վաղը էքսկուրսիայի չլինենք, հաստատ կարելի է նստել հանգստանալ, մի բան խմել, չէ՞։ Հա։ Նստել։ Բայց որ վաղը տեղ ունենք գնալու։ See you in the dark. In the city, remember you used to drive fine. I pick up whenever you call. In the parking lot in Tucson, are you with me? In the Phantom with the roof gone. I pull up like Jimmy Neutron. I can help you get a move on, like you haulin', I know. You like to go slow, but we could go faster. Tell me the password.